իրավական շաբաթ։ Նոր օրինագիծ, որը գերաշխավորի վարկային պարտավորությունների տակ կգված քաղաքացիների անօթևան չմնալու հարցը։ Ստեղծվում է նոր կայք, որն առավել արդյունավետ կդարձնի իրավական ակտերի նախագծերի հանրային քննարկումը։ Վարկային պարտավորությունները չկատարելու հետևանքով անօթևան դառնալու խնդրի մասին բազմիցս ահազանգվում է հատկապես վերջին շրջանում։ Փաստաբանները նշում են, որ դատարաններում քննվող գործերի մի զգալի մասը վերաբերվում է հենց այս վեճերին։ Արսեն Կարապետյանն անդրադարձել է այս շաբաթ խորհրդարանում առաջին ընթերցման ընդունված դատական ակտերի հարկադիր կատարման մասին օրենքի փոփոխություններին, որոնցով սոցիալական երաշխիքներ են սահմանվում պարտապան քաղաքացիների համար։ Մանրամասն ռեպորտաժում։ Դատական ակտերի հարկադիր կատարման մասին օրենքում պետք է կատարվի լրացում, մասնավորապես պետք է 51-րդ հոդվածը պետք է լրացվի 6-րդ կետում, համապատասխան համաձայն ոճի պետք է արգելվի պարտական քաղաքացում պատկանող միակ կացարանի վրա բռնագանձում տարածել, եթե այդ կացարանի արժեքը չի գերազանցի կառավարության կողմից սահմանված միակ կացարանի իրացման արժեքին։ Օրենքը նախատեսել է նաև բացառություններ, մասնավորապես բացառություն են կազմում ալիմենտի բռնագանձման պահանջների վերաբերյալ, պարտավորությունների կատարման, ինչպես նաև կյանքին, առողջությանը պատճառվող վնասների հատուցման վերաբերյալ, նաև հանցագործությամբ պատճառված վնասների հատուցման ժամանակ նշված դրույթը չի գործում։ Կան նաև սա պետության կողմից երաշխիք է պարտապան քաղաքացին, որպիսի պարտապան քաղաքացին կրելով իր պարտավորությունները նրա գույքի վրա բռնագանձում տարածվելու արդյունքում չմնա անօթևան։ Փաստաբան Անի Թորոսյանը հավելում է, որ այս փոփոխությամբ ընդհանուր առմամբ սոցիալական խնդիր է լուծվում, որը պետք է դրական գնահատել։ Հիմքում դրվել է մարդու իրավունքների հիմնարարազատությունների մասին կոնվենցիան, սեփականության իրավունքի պաշտպան բացության հիմնավորումները, այսինքն առ այն, եթե անձը ունի դրամական պարտավորություն, ապա այդ պատճառով իր միակ բնակարանից, միակ կացարանից չպետք է զրկվի իր պարտավորության պատճառով։ Փորձը վերցվել է Ռուսաստանի Դաշնությունից, Ուզբեկստանի Հանրապետությունից, այսինքն այնտեղ արդեն իսկ գործում է այդ կարգավորումը ունեն իրենց հարկադիր կատարման ծառայության օրենքում։ Եվ այստեղ կարծում եմ շուտով, եթե արդեն գործի դրվի, պիտի որ մեծ առումով դրական տեղաշարժ լինի, քանի որ բազմաթիվ են դեպքեր վարկային կազմակերպությունների առջև, բանկային պարտավորությունների համար, երբ մարդիկ իսկապես զրկվում են իրենց միակ կացարանից։ Փաստաբանները ներկայացնում են նաև օրինագծի ռիսկերի մասին։ Աղավնի Մոդոյանի խոսքով կարող են լինել նաև չարաշահումներ։ Շատ հնարավոր է լինեն չարաշահումներ հենց գույքի սուգայական արժեքը որոշելու ժամանակ, այլ քաղաքացիները միտումնավոր հասկանալով, որ ունեն միակ կացարան, որ ոչ բարբոք վիճակում գտնվող, թույլ տան չարաշահումներ եւ այլն։ Անի Թորոսյանը մեկ այլ խնդրի մասին է նշում։ Երբ որ պարտապանը հնարավորություն չունի այդ դրամական պարտավորությունը կատարելու, ապա պահանջվում է առանձնացնել քաղաքացիական օրենսգրքի 197 հոդվածի հիմքով առանձնացնել պարտապանի պատկանող բաժինը, իսկ չառանձնացվելու դեպքում հարկադիր էլեկտրոնային աճուրթով կամ հարկադիր աճուրթով վաճառել։ Հիմա այս դեպքում դատական գործընթացների վրա թե դա ինչպես կանդրադառնա, բոլոր դեպքերում տեսեք, օրենքը ասում է վատարացնող օրենքը հետադարձուց չունի, այսինքն ավելի բարելավող օրենքը պետք է կիրառվի անձի նկատմամբ։ Հիմա այստեղ հակադիր շահեր են, մի կողմից հայցվորի համար բարելավող է, պատասխանողի համար վատարացնող է ստացվում, որովհետև պատասխանողն էլ իր գումարի պահանջատերն է եւ ցանկանում է, որ իր գումարը ստացվի այդ աճուրթից։ Այստեղ կարող է խնդիրներ առաջանալ։ Փաստաբանի խոսքով հավանական է նաև, որ այս փոփոխություններից հետո վարկեր տրամադրելու չափանիշներն ավելի խստացվեն։ Հիպոթեք տրամադրելու դեպքում ավելի կարծում եմ կնեղանա այն շրջանակը, թե ում կտրվի վարկեր, որովհետև եթե դիցուք կազմակերպությունը տեսնում է, որ ունեցած միակ բնակարանը այն է, որը որ հետագայում համարյա մոտ է կառավարության կողմից սահմանված արժեքին, արդեն ռիսկ կլինի բանկի համար վերցնել այդ բնակարանը կամ այդ անձին վարկ տրամադրել։ Արդարադատության նախարարությունը քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների և Եվրոմիության ֆինանսավորմամբ նախատեսում է գործարկել իրավական ակտերի նախագծերի միասնական հարթակ։ Ինչ է այն իրենից ներկայացնում և ինչ խնդիրներ է լուծում։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Կառավարության մասնավորապես նախարարությունների պատրաստած նախագծերը որպես կանոն հրապարակվում են նույն գերատեսչությունների պաշտոնական կայքերում, սակայն միշտ չէ, որ քաղաքացիները հետևում են այդ հրապարակումներին և իրենց կարծիքը հայտնում իրավական ակտերի վերաբերյալ։ Նման համոզմունք ունի իրավաբանների
հայկական ասոցիացիայի խորհրդի անդամ Մարատ Ատոմյանը։ Նրա կարծիքը կիսում է նաև արտադրության նախարարի տեղակալ Սուրեն Քրմոյանը։ Այս խնդիրն էլ հանգեցնում է մեկ այլ իրավիճակի, երբ օրենսդրական փոփոխությունները սկսվում են ակտիվորեն քննարկվել դրանց ընդունումից հետո։ Այո, կա նման միտում, նման մոտեցում, երբ որ արդեն սկսում է օրենքը կիրառվել կամ ընդունվում է եւ ինչ որ ԶԼՄ-ներով հա տարբեր մեկնաբանություններ են տրվում, որ օրինակ այս ինչ օրվանից ուժի մեջ մտնող, այսինչ իրավական ակտ, այսպես իրավական արգավորումները, այսպես իջեմ հետևանքները առաջ բերում եւ նոր մարդիկ սկսում են դժգոհել կամ բացել այդ իրավական ակտը, ուսումնասիրել, կարծիք հայտնել։ Մենք կատարել ենք ուսումնասիրություն մեր քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների գործընկերների հետ եւ պարզել ենք, որ այդ համակարգը այդքան էլ արդյունավետ չի, որովհետեւ իրավական ակտերը, որոնք որ մշակվում են, տեղադրվում են ամեն նախարարության կայքում, նախարարությունների կայքերը որոշ դեպքերում հարմարավետ չեն եւ հեշտ չի այդ իրավական ակտերը գտնել, դրանց կարգավիճակը ճշտել, արդյոք դե արդեն անցել է, չի անցել, ընդունվել է, քննարկման փուլում է, քննարկման փուլում չէ։ Հանրային քննարկումների արդյունավետությունն ապահովելու համար մշակվել է իրավական ակտերի նախագծերի միասնական հարթակ։ Նոր կայքը նախատեսվում է գործարկել դեկտեմբերի 1-ից, այստեղ կհրապարակվեն գործադիրի պատրաստած նախագծերը, որոնման միջոցով քաղաքացին հնարավորություն կունենա ընտրել իրեն հետաքրքրող իրավական ակտերը։ Վերջում նախագծի ներքևում առաջարկներ։ Դուք մտնում եք այստեղ, միանգամից առաջարկ եք թողում եւ տեսնում եք վերջի 3 հատ առաջարկը։ Տեսեք, Հովանես Հովանեսյանը առաջարկ է տվել։ Եթե ուզում եք տեսնել ավելին, ամբողջ ով ինչքան առաջարկ է տվել, տեսնել ավելին, որ սխում եք, ինքը գրում է ամփոփած թերթ։ Նույն էջից դուք կարող եք առաջարկ տալ, նայեք, նույն էջից առաջարկ 1։ Այստեղ առաջարկը ձեր գրում եք, եթե դուք գրանցված եք համակարգում, ավտոմատ ձեր անվանն է։ Երկրորդ առաջարկն է, ավելացնել առաջարկ։ Այս ամբողջ համակարգն է, որը որ մենք նկարել ենք այս համակարգը, արդեն իրավական ակտ ընդունել ենք եւ սպասում ենք վերջնական տեսնենք արդեն ծրագրային լուծումներին։ Կայքում նախագծերը հանրային քննարկման են դրվելու առնվազն 15 օրվա ժամկետի պահպանմամբ։ Իրավաստեղծ մարմնի որոշմամբ հնարավոր է կարծիքի հավաքագրման գործընթացն ավելի երկար տևի։ Յուրաքանչյուր նախագծի էջ ունենալու է 4 բաժին, որոնց միջոցով կներկայացվի բուն նախագիծը, կտրվի դրա հակիրճ բնութագիրը, օգտատերը կծանոթանա հիմնավորումներին, իսկ ամենակարևորը ամփոփաթերթն է։ Այս ամփոփաթերթը, օրինակ, տեսեք, այս քաղաքացին այսինչ օրը առաջարկ է տվել, առաջարկության բովանդակությունը կլինի, այստեղ կլինի եզրակացություն, ընդունվել է, չի ընդունվել, հիմնավոր, եւ կատարված, եթե փոփոխություն է կատարվել, գրվում է, որ այսինչ հոդվածը այսպես է վերա։ Եթե չէ, այստեղ եզրակացում տին, չի ընդունվել, որովհետև։ Ծրագիրը թույլ է տալու նաև ունենալ անձնական էջ, որտեղ օգտատերերը կպահպանեն ու կհետևեն նախընտրելի իրավական ակտերին, բացի այդ հրապարակվելու են վիճակագրական տվյալներ։ Հանրային քննարկումի ավարտից հետո դեռ 1 տարի նախագծերը կպահպանվեն համակարգում։ Մարատ Ատոմյանն ասում է, սա ուշաթաց, սակայն կարևոր նախաձեռնություն է։ Եթե մենք ուրեմն ձգտում ենք մեր պետական կառավարման համակարգը, հա, կառուցել արդյունավետ կառավարման սկզբունքների հիման վրա եւ այսպես բարեխիղճ աշխատավոճ ապահովել մեր պետական մարմինների պետական համակարգի գործունեության մեջ, ապա դա անհրաժեշտ պայման է, որ հնարավորինս թափանցիկ եւ հաշվետու աշխատեն պետական մարմինները, այդ թվում նաեւ հնարավորություն ընձեռնեն հայ իրավական ակտերի նախագծերի, այսպես հա ինչ որ կայքերում տեղադրման միջոցով հնարավորություն ընձեռնել հասարակությանը, շահագրգիռ առանց մասնագետներին վաղորոք ծանոթանալ իրավական ակտերի նախագծերին եւ ցանկության դեպքում ներկայացնել համապատասխան առաջարկներ։ Եվ այս առումով այս նախաձեռնությունը միայն ողջունելի եւ գովելի է։ Ահա, այն ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք, իրազեք, լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։